Անել այն, ինչ ուրիշների համար դժվար է, դա տաղանդ է։ Անել այն, ինչ տաղանդի համար անհնար է, դա հանճարեղ է։ Ողջույն, եթերում է Ներքին խոհանոցը։ Իմ հյուրը այսօր շատ տաղանդավոր դերասան է, տաղանդավոր է բեմում, տաղանդավոր արտիստ է, իսկ հանճարեղ է նա խոհանոցում, թե ոչ, մենք իմանանք Վարդյան Ներանց, ողջույն, Նարեկ Դուրյանն է իմ հյուրը։ Շնորհակալություն խոսքերի համար, Նարեկ Դուրյանը։ Իսկապես, դու քեզ տաղանդավոր ես համարում, թե հանճարեղ։ Տաղանդավոր, թե հանճարեղ, որ պարագայում, երբ, որտեղ, ում հետ, ինչպես, այդ դրա մասին մենք մանրամասն։ Այդ արդեն ուրիշ ցարգա, վայ են մարդուն, որ իրեն ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի պահին հանճարեղ չի, ուրիշ բան է, որ պիտի ուրիշին չստիպես, որ նա դրան հավատա, բայց գոնե մենք հավատանք, քիչ չի, չէ՞։ Դու բեմում տաղանդավոր ես, թե հանճարեղ։ Չգիտեմ, չէ, ոչ մեկը, ոչ մյուսը, ես աշխատում եմ, աշխատասեր եմ, այդա կարող եմ ասել։ Չէ, ես այդպես հանճարեղ աշխատասեր լինում է։ Հանճարեղ երևի աշխատասեր է, հա, հանճարեղ տաղանդավոր աշխատասեր է, բայց ես աշխատասեր եմ, այդա անկասկած։ Բայց այն, ինչ որ ինքը ստեղծում է հիմարություն է, բայց նա կարևոր է, որ հանճարեղ աշխատասեր է լինում, այդպես չէ, դու հիմա այսպես այդպես չէ, այդպես չի, չնոց կարող է ու այդպես լինի, այո, հնարավոր է, ընդունում եմ, բայց աշխատասիրությունը շատ կարևոր բան է ինձ համար, ինձ համար աշխատասիրությունը շատ կարևոր բան է, ես նպատակասլաց լինել, օրինակ ես շատ եմ ուրախանում, որ տեսնում եմ, որ Հայաստանում այն ու ամենայնիվ մեր թեկու շոու բիզնեսի մեջ, չեմ սիրում այդ խոսքը, բայց ասենք թատրոնի մեջ, կինոյի մեջ եւ այլն, լեցուն մարդիկ կան, որոնք իսկապես աշխատում են։ Գիտեք, օրինակ նույն հերու չգնանք այդքան, որ քարկուցում ենք սերիալ եւ այլն եւ այլն, մենք նրանք, ովքեր փորձում են քարկուցել, ես մի քիչ այդ կողմից եմ, որովհետեւ ոչ թե ինքը երևույթը չեն, տղաները աշխատում են, վազվզում են, ես շատ եմ գնահատում դա, մենք գիտենք շատ լավ, թե ինչքան են իրանք աշխատում, քանի ժամ են, այն որ նստում են անկյուններում հոգնած եւ այլն, ես դա հարգում եմ, սյուժետների մասին է խոսքը մի քիչ, դրա համար դա շատ լավ է, մի բան վստահաբար կարելի ասել, համենայն դեպս կապիկը մարդ դարձավ, երբ սկսեց աշխատել, եւ գիտեք, մի բան էլ ասեմ, երբ չես աշխատում, իսկապես վերանում ես, մայրս Գեղեցկուհի մի կիներ եւ այլն, Աստված հոգին լուսավորի, ուսանողների հետ էր աշխատում, մեր տունը գիտեք միշտ լիքն էր, ուսանողները գալիս էին, գնում էին ամենքը պատմերով, ումա սիրում, ովում ծավաշանվելով, ումչի սիրում, մեկը գնում էր անկյունում, լացում էր, մինչև մամասրա բուդերբրդը պատրաստում էր, նայն դեղեց զրում, նայում էր պատուարից դուս թռներ, չգիտեմ ինչ բան, ամբողջ մեր տունը, ես այդպես եմ մեծացել, մեր տունը միշտ ուսանողությունների էր, երբ մայրս որոշեց, ասեց վերջ, հոգնել եմ, ուզում եմ հանգստանալ, աչքից դիմաց մեծացավ, ծերացավ եւ գնաց այնտեղ, որտեղից ոչ ոք չի վերադարձել, որ ասի լավ է թե վատ եւ ընդհանրապես կա թե ոչ։ Այսինքն քանի դեռ կյանքը կոմել չի դադարել, պիտի շարժվես, պիտի շարժվես, պիտի շարժվես։ Շատ լավ։ Եկո հայրն էլ շատ հանճարեղ մարդ էր։ Ես ասում որ Օհանդուրյանը շատ հանճարեղ մարդ էր, ծափորություն է Օհանդուրյանը։ Դա է։ Հանճարեղ մարդուց է ծնվում տաղանդավոր մարդ, համաձայն ես։ Ну լավ, ես այնքան էլ դեմ չեմ այդ քանշաների, որ ուզում ես ինձ խփես, ես հաճույքով ընդունում եմ։ Դրանք անվճար են շատ։ Ճիշտ է։ Երազելն էլ անվճար եւ վնաս չի պատճառ։ Դրա դիմասարություն դեռ չի մատուցել։ Նորեկ մենք խոհանոցում ենք գտնում եւ պետք է ինչ-որ բան պատրաստել, բնականաբար։ Այո։ Չեմ կարծում, որ դու պատրաստելու ես մեզ ֆրանսիական որևիցե բան։ Չէ, ժամանակ չկա։ Ժամանակ չկա։ Դա երկար է, բայց ֆրանսական գաստրոնոմիան այնուամենայնիվ ինձ համար այո, այն կողմ ավելի այն կողմ գաստրոնոմիա ինձ համար գոյություն ունի, եւ ես ասել եմ, նորից եմ կրկնում, քանի որ այսպեսի առիթ է, եթե ինձ հարցնես հիմա ինչ մասնագիտություն կուզեն այր ունենալ, եթե դերասան չլիներ, ես միանգամից կպատասխանեմ խոհարար։ Ահա, որովհետև սա ինձ համար թատրոն է, սա ինձ համար, գիտես, այն որ ԱՄԱՆ-ը բերում են այդ դեկորացիան, այդ ամեն ինչն է, այս սա շատ մեծ, շատ մեծ, ու ես ահավոր պայքարում եմ, ընդունում եմ, որ Խալիստիրին, Տրիգլիցիրին, այս որ դուրս եկավ, այսքան բան, այնա թիմա չեն կարողում հացուցենք, հացը գալիս է միանգամից հաշվում ես ինչ կամ եթե ինչ, ինչ ուրա գնելու, սամանալու, սա չեմ վարելու, սա գնելու, հարամ է։ Դրա դեմ պայքարում եմ, ասում եմ, այնուամենայնիվ այս ես համ գուրման եմ, համ գուրմե եմ, համ շատ եմ ուտում, համ էլ համեղ եմ ուտում։ Գուրմե։ Այո, գուրմեն նաև որ ընտիր է ուտում,
քիչ է ուտում, բայց անտիրիշ։ Գուրմանը դա ռամբլ է, հա, պանտագրյուել է, որ լավ, ես երկուսն եմ։ Այդ ընտիր ուտելու բանը չհասկացա, այսինքն կարող ես քիչ ուտել, բայց ուտելու կու։ Այո, այո, այսինքն, չէ, ձևի հարց չի։ Քիչ են ուտում, ասենք գուրմանը կարող է 10 ձվից պամիդորով ձվածեղ ուտի, չէ՞, իրա պետքը չի, հացը բրտի մեջ է, ու կողնել մուրաբան դնի, գդալը, բայց գուրմեն այդպես չի, գուրմեն, ասենք, մսի կտորի, այն մսի սրտիկի միսը մեջ չի կվերցնի, այսքան մեդալիոն դողն, ինձ դա կոչվում է ֆրանսերեն ոսկի մեդալ այդպես։ Կողքը գտնի այսքան սալատ, այսքան չգիտեմ ինչ, եւ այդ համերը կկապի իրար հետ եւ հատուկ գինին դրա, եւ ինքը կշտանում է, ես չեմ կշտանում։ Ինձ ինչքան տարել են շքեղ այ այտենց ռեստորան Ֆրանսիա, որ ասենք մի պնակը կարող է 120-150 եվրո լինի, պնակը այսքան, մեջը այսքան բան։ Ես միշտ եկել եմ տուն, կգնաս ասել եմ ձվածեղարա ու տեքսոված։ Բայց ընդունում եմ, որ իսկապես ընտիշ համեղ է։ Շատ լավ։ Ինչ ենք պատրաստում այսօր։ Ինչ եք պատրաստում, շատ դյուրին բան, ուրեմն դյուրյան բան երևի։ Դուրին դուրյան, այո, վերցնում եմ այստեղից, այստեղ արդեն պատրաստել ենք։ Սա ինչ են ասում, կարող եմ հայերեն։ Բոլոր, բոլոր, այս իհարկե։ Չէ, ես երբեք չեմ ասել, որ ես շատ լավ հայերեն գիտեմ, ցավոք 20 տարեկան գնացել եմ, ընդհանրապես ես քեզ ասեմ մի բան, ես շատ դեմ եմ հայրենասիրությունը, լավ թելադրություն գրելու հետ խառնել։ Դա տարբեր բաներ են, էլի, անընդհատ պնդել դրա մասին, դա ծիծաղելի է նույնիսկ։ Այո։ Եգիպտացորեն, ուրեմն մենք սա հիմա կտա բրինց կպատրաստենք, ռիզոտո, կարծեմ այսպես են ասում իտալացիները, չնայած եթե որպես ֆրանսացիանցն մենք շատ ընկերներ չենք իրանց հետ այդ պարագայում, բայց մենք հայերես նկատի ունես։ Չէ, մենք ֆրանսացիներ ենք, դուք հայեր եք, գիտեք։ Բայց մի քիչ ձեթ կդնեմ, բայց պետք է ընդունեմ, որ իրանց խոհանոցում իհարկե անկասկած համեղ բաներ կան, բայց ես դեթե որ հաճիս ես թուղթ կտաս մի քիչ, այդ սպիտակ թուղթը, ահա, մեծ շնորհակալ եմ, ճարհաջող։ Հիմա մենք էստեղ մի քիչ ոչինչ էկոնոմիայի հարցը, ջան, ես կա մարդ եք հրավիրում ամեն մեկի, որ բոլ թուղթակուր կհասնեք, տակ կտակ մի բան անեն, ահա, համեղ խնդրեմ, մերսի, ես էլ դիր ենդեղ։ Նարեկ, քանի տոկոս ֆրանսիական քեզ մեջ շատ Հովիկ ջան, շատ, աչքը չի տեսնում, ես վարվեց։ Հա, ամեսի։ Եթե չի տեսնում, կարող ես շապել տեսնել։ Փոքրի վրա։ Է, դես Հայաստանում ենքան ենք ամրանում ջանս, կրակի վրա էլ ձեր կդնես, էլ բան չես զգում։ Դնենք էսպես։ Սա քանի տոկոս ինձ հարց տվեց իր, չէ՞։ Քանի տոկոս ֆրանսիական կոմեջ։ Գտա՞լ։ Այո։ Եթե կարելի է գտնել դուշ, դու մտածում ես, ինչ չեղում ես, որ մտածես։ Պահում որպես, համե։ Իսկ մեծ գտալ է պետք, թե փոքր։ Որը սիրտ քուզի, շնորհակալություն։ Տապակենք մի քիչ, շատ։ Գիտես, շատերը մոռանում են, որ ես հիմա 55 տարեկան եմ։ Ահա։ Բայց ես քեզ երբ հարցրեմ, դու 55 տարեկան ես։ Չէ։ Չէ։ սա 50 տարեկան է ժամանակ, պարզապես 5 արդեն վա։ Խնդիրը դրանում չի, խնդիրը նանումն է, որ ես 20 տարի ապրել եմ Երևանում, 35 Փարիզում, շատերը չեն ինձանով, երևի չգիտեմ, արդյոք այս իմ խառնվածքն իմ Երևանցի լինելն է, որ ես Փարիզում կարող եմ տաքսի քշեմ, այնպես գիտեմ այդ քաղաքը։ Օ։ Նու կարող է հիմա 10 փողոցից 3-ը չիմանամ, բայց ես ավելին ասեմ, նույնիսկ այսօրվա այս մեր Երևանում, այս շենքերի մեջ եւ այս փողոցների, որ ոչ հասկանում ենք, այո, այո, ես ավելի եմ խառնվում, քան Փարիզում, ուրեմն երևակայիր, ես 20 տարեկան եմ գնացել Երևանից, ուրեմն արի համարենք, որ ուր գդալ, ուր դրեցի, հեսա, հա, արի համարենք, որ ինչ է 20 տարեկան տղան, 16 տարեկան գլխիս մեջ դեր ջուր ա եղել, 18-ին էլ ջուրը մի քիչ պնդացել ա սերա բռնի վրան, այդ 2 տարում ես գնացել եմ, 20 տարեկան գնացել եմ, ես լրիվ կազմվել եմ որպես անձնավորություն Փարիզում, այնպես որ փաստորեն ես 35 տարի ապրում եմ Փարիզում, հասկանես ոնց կարող է image Փարիզը քիչ լինել, սա ի՞նչ էլի, որ գնում են Լոս Անջելես 4 ամսից գալիս են, ասում են լոյերին քալ արեցինք թեյքերեր, բայց բիզի արեց, եկավ հասավ, չգիտեմ ինչոց բաներին խոսում, ասում ես իղբայր, ուրից ապրում, Լոս Անջելես կա, որ LA, ինչքան ժամանակ ապրում ես, 7 ամիս, ընդունում ես գետին, հասկանում ես, դա Փարիզ էլ կա, Փարիզ էլ կան այսպես, որ բայց ես չեմ տեսել սփյուռքը հայի, որը
ֆրանսերեն բառեր օգտագործի այ տենց այ լոյերին զանգեց։ Գիտես ինչ է, որովհետեւ Ֆրանսան այսպեսի մի բան ունի, հովիկ։ Ֆրանսացին հարգում է մարդուն, որը իր մոտ ապրում է, բայց իր արմատները պաշտպանում է։ Երբ դու ֆրանսացուն ասում ես ֆրանսերենով բոնժուր, բոնժուր ասում ազգանունդ, ինչ ասում ես Ջան Ջուղազյան, բայց լավ ֆրանսերեն ես խոսում եւ ասում ես, որ գործարան ունեմ, մասնակցում եմ, ինքը քեզ հարգում է։ Երբ դու իրան հետ լավ ֆրանսերեն ես խոսում, ասում ես ազգանունդ Ջուբուայա փոխել եմ, անունս Պատրիկա փոխել եմ եւ այլն, բայց ինքը գիտի, որ դու փոխել ես։ Ֆրանսացին արմատ ունեցող ազգ է, նա քեզ չի հարգում։ Ինքը լավ տեսնում է։ Ամերիկացին այդպես չէ։ Ամերիկայի չար օտանավականում ասում ես this is my country։ Նայ բոլոր ամերիկահայերը տուրիստներին հարցնում են։ Մեր ամերիկան հավնեցար, դու երբեք չես տեսնի ֆրանսահայ, որ ասի մեր ֆրանսիան հավնեցար։ Չկա այդ երևույթը։ Դրա համար այո, ֆրանսիան իմ մեջ շատ է։ Ես մի տաքսիստ հանդիպեցի Ամերիկայում։ Պարզվեց հայր, նա ասաց, հա, հավնեցակ մեր ամերիկան, որ ասեցի, հա, ասաց, քանդվելու ես երկիրը։ Ասում եմ, ինչու՞։ Պարզ հասարակ բան ասեմ քեզ, ասում եմ, որ խմում ես, հա։ Չես կարող նստես ռուբլ։ Ես քեզ ավել ասեմ, երեք չարաչուր էստեղ տաքսի նստեցի, ասեց ես երկիր չի, գնում եմ Գերմանիա, ասի ինչի, ասում եմ, ընդի գողության համար 6 ամիս են տալիս, 6 տարի։ Գրել եմ, գրել եմ, որովհետև դա մի ամենագիտես ինչ է, ոչ ոք չի ասում, որ դրախտ ենք, բայց այսպեսի չափանիշով գնալ ուրիշ երկիր, դա պիտի… Так, ջուրը, ջուրը։ Տակա, տակածած ջուրը։ Չէ, նախ բրինձը ներողություն։ Բրինձը։ Նախ բրինձն ենք դնում, դա տակածեցինք այսպես մի քիչ։ Ընդհանրը տակածեց։ Ընդհանրը տակածեց։ Ազետով, չէ, ազետով։ Հիմա բրինձը դնում ենք վրան, ահա, այսպես։ Շատ բարդ է, շատ ճիշտ պիտի դնես այդ ամենը, չէ՞։ Հիմա ջուրը լցնում ենք, այնքան որ մի քիչ բրինձից բարձանա վերև։ Այսքան մարդ որ գալիս է այստեղ, դու բոլորի ասածները հիշում ես։ Չէ, իհարկե։ Բայց եթե չի գործ կբացի։ Այստեղից մտնում եմ, երթվում եմ։ Մեկ-մեկ ես նաուշտիկ անում եմ, որ այստեղից մտնի, այստեղից դուրս գա, այդ նոր այստեղից։ Այո, ճիշտ ես։ Նորեկ, ես վերջերս քեզ հետ շատ հետաքրքիր դեպք եմ պատահել։ Դա ուրա մի բան եմ ասում, էլի։ Ընկերս Ֆրանսիայից գալիս է, Երևանցի տղա, բայց գնացել է 6-7 տարեկան Երևակայից։ Բայց Երևանցի է, խոսում է, մեզ նման այսպես փորձում է համենայն դեպս։ Բայց մենք մեր մասին ենք ասում, եւ այդ տաքսիա նստում, տաքսիստն ու դես Սերգեյ չի, ախպեր ջան, դու Փարիզից ման։ Էս ընկերս ասում է, նայր ասում է, Կոմիտաս է գնում, ելի ասում է, մինչև Կոմիտաս ինչքան հանստելու մոտավորապես, ասում է 1000 դրամ, ախպեր ջան, ասում է, նայ, ես այնքան հոգս ունեմ Ֆրանսիայում, մի քիչ ես մեր չես մանա, եկել եմ հայրենիք, հիմա դու ուզում ես ծիծաղ, ուզում ես մի ծիծաղ, ուզում եմ լավ բան լսեմ, էլի։ Չեմ ուզում, գիտեմ, բայց չեմ, ես քեզ 5000 եմ տալիս, որ լավ բան է։ Մինչև Կոմիտաս ուր գնում եք, մենակ լավ բան եմ ասա։ Կլինի, տաքսիստը նայում ասում է, կլինի 5000-ը վերցնում, ասում է, մինչև Կոմիտաս բերանը չբացեց։ Ասենք ճուլի էլի։ Ասենք լավ, լավ բանը լրելն է, էլ։ Լավ բանը լրելն է։ Դե կարող ենք լրել, որպեսի պոզիտիվ անցնենք։ Չէ, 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 խնդրեմ։ Շատ հետաքրքիր դեպք պատմեցիր դու քեզ հետ, որ այս վերջերս բեմի վրա վատացել էիր։ Այո, հայկական դեպք է սա, որ ես հիմա գրում եմ դրա մասին։ Նախ ես ապշած եմ, ինչպես մեր քաղաքում չի կարելի ոչ հիվանդանալ, ոչ բան գալ, ոչ բան, այսինքն ես բեմի վրա մինչև այսպես зерքս տարա, որ զգամ, որ վատ եմ, արդեն բոլոր թերթերում բաներում տպվել ու արդեն որ ընկել եմ, ուշքս գնացել է, ոտքերով կոնվուլցիաները սկսվել է, չորս կողմից եկել են, տարել են, թաղել են, գերեզմանը դրել են վրաս։ Ուրեմն Չէ, լույս է։ Հիմա գիտես ինչա, ներկայացումներին որպեսի մարդիկ տես, առավոտինից դուս եմ գալի փողոցներում մանեն բալի, որ տեսնեմ, որ չեմ մեռը։ Ուրեմն, բայց չեն հավատում, չէ՞։ Չէ։ Ինքնա, բայց շինացա։ Չէ, գիտեք ինչա, ուրեմն, խնդիրը ինչու՞մն է։ Խնդիրը ես եմ մեղավոր, ոչ ոք մեղավոր չի։ Ինձ մի քիչ անհանգիստ դրացի բեմի վրա։ Որ ներկայացումներ։ Կոմանոստրան, Կոմանոստրան, ոնց որ մեկ եկավ վեճերես տոմսարկը ասես Նարեկ Դյուանի կամասուտրայի։ Երկու տեղ կտակ, բայց ինձ ասեմ կմտածեմ։ Ուրեմն, եթե կամասուտրա գոնե երկու օքի պիտի լինի։ Ուրեմն, զգացի որ
լավ բան չի եկել, կան այդպես շատ հազվադեպ տեղեր կան Երևանում, շատ հազվադեպ, որ աստված գիտի ինչ ես ուտում, հավանաբար, բայց քիչ են, չբամբասենք մասնակցությունը, մի խոսք, ու զգացի, որ մի քիչ լավ չեմ ուզում, այդ ինչ կամ ուզում, ասում ռուսները բամբասկսվեց, ու այդտեղ մի հատ կին, ես իրան տիկին, եթե ինձ նամեք շնորհակալություն, ես ձեզ չեմ մեղադրում, մեղավորը ես եմ, ինքը մեղավոր չի, ինքիչ մեղք ունի, դու բեմի վրա ես բեմի վրա եմ, այսինքն, բայց արդեն ասում ժողովուրդ ինչ որ ինձ լավ, բայց հումորով ցից գնում ա ներկայացումը, ու ժողովուրդից ասում են նստեք պարոն Դուրյան, նստեք, բան ասում եմ, հա հիմա բանը ցից ճպտում եմ, բան ու զգում եմ, որ մի քիչ հանգստանամ, կանցնի մեկ էլ ես կինը ցից մեջտեղով եկավ, ասաց պարոն Դուրյան, ներկայացի պաշտպանը, դես դիմացեք դեմ, ես փչեք կանցնի. Ես էլ ասի դեկանին ոչը ստենդապ եւ այլն, բան ասի վայ շնորհակալություն, բան ման փչեմ հերթական Մոլիերի մահին ներկա չլինեն բեմի վրա, ասաց հումոր եմ արում, ինձ էլ թվում ա, հո գիտես ինչ ասեմ, այն որ փչում ես մի քիչ ասենք շունչդ բացում ա կամ չգիտեմ, ինքը նիտրոգլիցերին ա տվեց այն շունչը իջացնող, ուրեմն նիտրոգլիցերին, հա այն շունչը իջացնում ա, ինքը որոշեց, որ ինքը ընդդեղի դիագնոզը դեպի ինքը բեմի 7-րդ շարքից նայել ասել է դա ուրիշ բան իրա պետք չի, հա ինքը գիտի ես ինչ ունեմ, ախ հա ճիշտ, հա բայց ախը գուցե հետո հենց հիմա պետք չգիտեմ, ընդդեղից ասում են, հա վերևներից ասում են, լավ ուրեմն տվեց այդ բանը, ես է գիտեմ, նորից եմ ասում, որ դու երևակայ դերասան տղա ես, կուզես մի հատ լավ բեմի վրա, հետո բեմի վրա այնուամենայնիվ ասում ժողովրդին ոչ եմ ուղարկելու դու 20 րոպե անց ես փորձում եմ պահեմ էլի այդ բանը, ասի հեսա քփչեմ մի հատ տայա կամ ես ինչ գիտեմ ինչ որ վիքսա կամ չգիտեմ ինչ նիտրոգլիցերին ու ճշմը փչացնում, որ ուզան մի հատ չէ, մի 6 հատ ասես ֆս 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 փչեցի ու վինչեմ ձեր կսուչացնեմ, զգացի, որ դալիճը անհայտացավ, են մասերի Մարգարիտայի Բուլգակովի են բոլադի այսետ, ու ես զգացի, որ ու հինք շտապոգնություն եկան, մրցում էին արում, թե ով պուլսս կգտնի, ու չէ ին գտում, մեջը մեկը հաղթեց, գտավ, ու տենց տարան բան, բայց հետո լավացայի կատուն ասին, մենենջերս Քրիստինը կուլիսներից, մի պճի, մի պճի, մի խոսքով ամեն ինչ լավ է, ամեն ինչ լավ է, ես հենց հիմա բոլորին ասում եմ, ողջ եմ, առողջ եմ, ներկայացումները տեղի են ունենում, ես այդպես հեշտ չեմ մեռնի, ես օրինակ կնես կուզեի այդ կնոջը տեսնել, բայց օրինակ հարցն է, չէ՞ց ինքան համոզված ասեց, դու չես, ես երբ ֆրանսացի բրիշների տես չեմ հավատացել, ոնց որ ինքը մոռացել, դու հասկանում ես ներկայացման կեսից ախրինքը վեկացավ ու եկավ սենց բոլորին նայելով, բան ասի փչեք կանցնի, ես ասի ցավը տանեմ, ես փքեցից Սամին թե դորձնում հիմա։ Լավ առողջ ես, լավ շարժվում ես։ Նիհարել եմ։ Նիհարել ես, այդ կնոջից հետո թե։ Կնոջից հետո ցամաքել էի։ Հայս պիտի իրա հետ տապակենք, ոչ իշլավ մի քիչ հետո կտապակենք։ Նարեք, եստեղ դու մենակ ես ապրում։ Այո, մենակ եմ ապրում, ցավոք, որովհետև դա չէ, ես խնդիր չունեմ, խնդիրը հետևյալն է, երբ, հա, չէ, լավ մի քիչ մի երկու րոպե, խնդիրը հետևյալն է, լուսի, բայց համով բան ստացվեց, խնդիրը հետևյալն է, զգում ես, լավնա, չէ, խնդիրը հետևյալն է, որ, չէ, ինստումա հերիք, խնդիրը հետևյալն է, որ, կինս Ֆրանսիայում գործարանատեր է, գործ ունի, բան ունի, ինչ գործարան է, չորպտուղ, կոնսերվի, մեծ ա, մեծ, իրանց հաճախորդներից են Կարֆուր, Օշան, դուք ասում եք Աուշան, կարծեմ, Աշան, Օշան, ինչ են ասում, չի գիտեմ, ես չեմ ասել երբեք, չէ, որտեղ ինչ ուրիշ ձև են ասում, Աուշան են ասում, որտեղ Ա եւ յուն ֆրանսերեն օ, լավ, ինչ որ, եւ այդպես չատ պիտի էլի հայրենի քցիրես, որ թողնես գասված, երևի կլինի, երևի կմիանանք մի օր, իմջալից գիտես, մի հետաքրքիր բան ասեմ, սովետական, չէ, բայց մենք խնդիր չունենք, այսինքն ինքը գնում գալ, հիմա նոր երեխաներից գնացին, ես գնում եմ գալիս, այն պարզապես ես այսպես սերը ավելի հզոր եմ մնում, իմիջալից ես քեզ ասեմ, դա էլ որ հերո եք, իհարկե ապրես, իհարկե ինչքան կնոջից եք հերո, այդքան ավելի սիրով, գիտես, հետաքրքիր բան ասեմ, սովետական միության փլվելը
շատ մարդկանց տարակուսանքի մեջ դրեց ինձ նման, որովհետև հարգավ սովետական միության ժամանակ կային տնտեսական էմիգրանտներ, որոնք գնում էին, որտեղ ուզում էին կուշտ լինեին, անոթի էին եւ այլն, իրավունք ունեն, ոչ ոք ոչինչ չի ասում, բայց կային կուշտ մարդիկ, որոնք գնում էին, որովհետև ուզում էին ազատ լինեին, կուշտ հասկանում եք ինչ եմ ուզում ասել, որ ամեն ինչ ունեն, չէ՞, ասենք մեր մոտ նարոդն է արծիս, չգիտեմ ինչ, մենք կոպիտ ասած մեր մոտ չեխական պիվա էլ ա եղել եւ այլն, բայց հայրս ասում էր, ես անոթի կմեռնեմ այնտեղ, բայց ես ուզում եմ ասել էլ ինչ մտածում եմ, ես նույնպես ես ուզում եմ բեմադրել այն ինչ, որտեղ մեր ժամանակ ՅՈՒՆԵՍԿՕ Բեկետ Սարտը ասում ինչ որ արգելված բաներ էին։ Երբ սովետը փլվեց, մեր էմիգրանտ լինելու պատճառը վերացավ, հասկանում եք, եւ մենք չենք հասկանում ինձ նման մարդիկ ինչ եմ անում ես Ֆրանսիայում, ես էստեղ էլ կարող եմ գալ հիմա կառավարության դեմ խոսել, փաստորեն ազատ եմ, չէ՞, այդու՞ չի դարձել ոչինչ ծառայում, դա երկրորդ հարցն է, բեմադրել ինչ ուզում եմ եւ օթանավի տիկետ առնել, թռնել Ամերիկա, չէ՞, ինձ ոչ ոք չէ, այսինքն սովետը երբ վերացավ, եթե համարենք, որ այսօր Հայաստանը այդ առումով ազատ երկիր է, այդ առումով ազատ երկիր է, մենք չենք ասում, թե ինչքանով լավ, ինչքանով վատ, այդ առումով գոնե ազատ երկիր է, մեր էմիգրանտ լինելը իմաստը վերացավ, մենք չենք հասկանում ես ինչի եմ ընդեղ, այդ նույն յաուրտը այսօր էստեղ էլ կա, ինչ ա փոխում, հասկանում ես, եւ այդտեղ շատերը վերադարձան, կամ աչքը էստեղ ա ընտանիքներում, եկեք գնանք հետ, եկին այնտեղ ա ծնվել քինը, չի ուզում մի կնոջը դժվար ա գալ էստեղ ապրել, գիտեք ես կոնդեցի տղա եմ, ինձ ինչ, ես այսօր այս 6 օր ամեն օր դուրս բացում եմ, ճիշտ դրանից դեմ են աղբ բացելու փակելու բանն ա լիքը աղբը մեջը, ինձ չի նեղում, նա գմերնի բայց օրինակ որ տարբերությունը տեսել ես կյանքի որակի, էլի չի նեղում, չէ, չի, ինչպես իհարկե նեղում, այսինքն տարբերությունը կարող ես պետք չունես տեսնելու, կարող ես նորմալ Երևանում ծնված մարդ լինես եւ նեղի, անհնարա չէ, Փարիզում ասենք տենց դուրը բացես, տենց լավ ասես մի հատ աղբը չլներ տենց դրած, չէ, տենց բան չի, տենց չէ, որ ասեմ տենց նոստալգիայի բաներ ունի, չէ, որ շատ խմում եմ գուցե, բայց տենց ինչ է, չէ, այդպես նոստալգիա չունեմ, բայց ցավալի է, շատ ցավալի է, այդպեսի բաներ որ տեսնում ես, գիտեք ու ընդհանրապես որ այդպես խոսում ենք, հանգած մի անգամից գիտես խնդիրը ինչ Հայաստանի, եթե մի քիչ խոսամ պրո կառավարություն, մի անգամից ասում են ծախվածա, եթե մի քիչ խոսամ դեմ, մի անգամից ասում են օպոզիցիա, մենք մեջտեղ չունենք, մենք ծա այն կնոջ նման, այ փչեք ու ընկեք, ինքը հասկանում ես, չի կարելի լավ բան ասել, որ ընդունվի, վատ բանն էլ ասել, չի կարելի պոլեմիկա, այ դուք ո՞ր կողմն եք, դեմ թե կողմ, ես մեջտեղ եմ, չի կարող լինի, ծիածանը քանի գույն ունի, 60 գույն ունի, նայեցեք կուսակցությունները ո՞նց են, ծայրահեղ Ձախակոմյանից Եվրոպայում մինչև ծայրահեղ Աչակոմյան, չէ՞, կա ցենտրիստ, լևի ցենտրիստ, բաբի ցենտրիստ եւ այլն, այս է մեր խնդիրը, իսկ օրինակ Եվրոպայում իսկապես կա խոսքի ազատություն, չէ, արդեն չէ, արդեն չէ, ոչ, ես արդեն ես շատ եմ հիասթափված, ես կարող եմ դա բարձրաձայն ասել եւ չեմ վախենում այդ մոմենտից, եթե ես իմանայի, որ սա է դեմոկրատիան, ես ավելին ասեմ, ես գիտե վստահեմ Սալժինիցին, Բուկովսկին, Զինո, եթե իմանային, որ սա է, դեմ երևի չդառնային Սալժինիցին, Բուկովսկին, սուսիկ փուսիկ ընդունեին սովետը, կընդունեին կուսակցություն, հանգիստի ինչ են եղել, որ հիմա թող 5 ձև կալբաս չներ, դոկտորս քինքան ախոտնի չի կա, թե չէ որ այսօր 10 ձև կալբաս կա, ինչ է, 8-8 թունավորվում ես, ապրում ենք, գիտեք ինչ է, նայեցեք, ես ես մի հատ բան ասեմ, հույ սովետը ասում է չես կարող ճամփորդես, մնում ես ստեղ, վերջ, Փակա։ Այսօր ասում ես ուր ուզում ես գնա, մտնում ես աժանս տուրիստական, Տայիցի նկարները, Կակոսի արեխներ, չգիտեմ, Գայիցի, բամ, փող չունես որ գնաս։ Բանդ հասկացողությունը շատ հարաբերական է։ Հա, կոմունիզմի ժամանակ խոսալ չենք կարող, ու բոլորը լսում ենք, այսօր ինչ կա, ուզում ես հաչա, շանտե ով է դնում։ Ինչ, հիմա ես գորամ, գնամ Ֆրանսիա գորամ, կամ այստեղ գորամ։ Այս ինչը լավը չի, այս հա ինչ։ Չէ, օրինակ Հայաստանում է կորել, այդ զարմանալու բանը, մարդու այդ զարմանալու ունակությունը, հատկությունը կորել է Հայաստանում, օրինակ Ֆրանսիայում չեմ կարծում։ Դե ո՞տեղ ինչի վրա զարմանանք, էլ Հայաստանցուն ինչով կարող է զարմացնել, ես ասում եմ ոչինչով չես կարող զարմացնել։ Չէ, Ֆրանսիան, գիտեք ինչ արի մանան, ասենք թե այսինչ Պաշտոնյան, օրինակ մարդա ուտում, ոչ ոք չի զարմանա, ասեն։ Այդ որտեղ։
Ստեղ Հայաստանում։ Դից բանկա, բայց։ Չէ, դե մա ասենք թե դե չեմ բացառում, բայց չեմ էլ պնդում։ Դես դիտի հիշում ես սովետի ժամանակ ռուսերեն մի խոսք կար, ասում էինք «Անի ад хорошую жизнь избисились, мать плохой»։ Իրանք լավ կյանքից են գժվում, ենք վատ։ Ես լրիվ դրա համաձայն եմ։ Դրա համար երբ դու ինձ հարց տվեցի դեմոկրատիային հավատում ես թե ոչ, չէ։ Գիտես, դեմոկրատիան ինձ համար այսօր հասելա կոմունիզմի, ուտոպիզմ, նայ կոմունիզմը շատ լավ բան է, թղթի վրա։ Ինչ վատ է։ Ամեն ինչ հավասար, ոչ ոք չի աշխատում, բոլորը հաց են ուտում, չգիտես որտեղից էլ ամեն ինչը գալիս է, բոլորը իմ կնի, քո կնիկ, իմ կնիկն է, իմ կնիկ, իմ կնիկն է։ Մտավորես։ Բայց իրականություն չի, ցավոք չի ստացվում, նույնը դեմոկրատիա, հա, ժողովրդի ձայն եւ այլն չի լինի, ջանս, չի լինում։ Դրա համար ես գալիս եմ մի եզրակացության, ամեն դեմոկրատիային մի քիչ դիկտատուրա է պետք, մանավանդ մեզ նման ազ։ Վերջ։ Իմ կարծիքով չա դավ։ Էսել ճաշ։ Էսել ճաշ։ Էսել ճաշ, դասը դկանես, ես գլասի։ Պատրաստ ա, ճաշ։ Պատրաստ ա, որ կարող ես փորձել, եթե ուզում ես։ Այո, այս սրա հետ, ուրեմն, ահա, ես կոդ դբով չգիտեմ ոնց են ասում, հորթի ճալաղաճը այս մասը, գիտես, որ խանութներում էսպես, ça այդա։ Ուրեմն դնում ես փուրի մեջ, ենքավ մի քիչ գույնը փոխի, գույնը փոխեց թե չէ, հանում ես բարձր կրակ, ոչ թե ածուխ կրակ։ Ցանց, մեկ մի 3 րոպե, երկու եմ որ գծեր ասենց սև սենց տա։ Սա կարմիր գինի, անպայման կարմիր գինի ֆրանսական։ Ոնց է գոչվում այդ բառը ֆրանսերեն, այդ դելիշյու։ Դելի։ Դելիշյու։ Հայերեն հրաշալի, դելիս, ֆրանսերեն դելիս են ասում։ Դելիս։ Հիմա այդ ինչ ես, պիտի ուտեմ։ Հա, պիտի ուտենք Նարեկ ջան, այնպես որ դու զանգի բժիշկի տա։ Ընկինը չկա, ընկինը չի եկել։ Ես եմ մատուցում, ես պիտի մատուցեմ։ Հա, դու մատուցես։ Իսկ շնորհքով բան չունեք, ես գտանում եմ։ Շնորհքով բան ունենք։ Հա, դե լավ, լավ, հա։ Էս հատուկ ա, որ վաղը վաղն եք եփեք ես։ Շնորհքով բան։ Ոչ կոպես շատ լավ հոտակալի գիտես։ Շնորհքով բանա։ Չէ, չէ, չէ։ Լավ է, սա այդ մեր։ Այդա։ Իսկ այդ քին ի՞նչ տեսք ունի, նարեկ, որ տեսնենք հանկարծ ելի մեզ առաջարկի չփչենք այդ բանը։ Անկեղծ ասած, տեսքը շատ լավ չեմ հիշում, որովհետև երբ ուզեցի կենտրոնանալ տեսքի վրա, արդեն ոչինչ չէի հիշում։ Ահա, ես պատարակաղները վերեմ։ Այո, որպեսզի մենք փորձենք։ Մերսի։ Մերսին ֆրանսերենը։ Իհարկե։ Իսկ ինչ են հայերը օգտագործում։ Որովհետև մյուտ պարոնն էլա ֆրանսերեն։ Պարոնը ֆրանսերեն։ Պարոն, բայերքը։ Հայերեն տիարա։ Տիարա։ Տիքին տիաշ։ Իսկ երբ խաչակիրները եկան ասան կելիքիա, բաղոն, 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 հայր ամիկները սկսեցին դարձել բարոն, բարոն, պարոն, պարոն դարձավ։ Այո։ Հա։ Ահա, դա քշկիր էր։ Լավ։ Ինչու գալիս ոն։ Ինքը մի քիչ հումոր տա, դա լավ է։ Ինքը ուրդի հումոր տա, ինքը հնարավոր է։ Իմ ժառից ինչ հումոր տա, միշտ համար։ Օրինակ մենք լոբին լավ չենք սարքում Հայաստանում։ Կանաչ, կանաչ, բայց լոբին պիտի խրխրտա, հումոր պիտի լինի։ Ահա։ Ոնց է։ Համոզեցիր։ Համոզելու վրա, գիտես։ Բայց դուս հավա։ Ինչ նորիկ։ Չէ։ Չէ, կարելի է համոզի։ Խնձորի պես այն ոնց է։ Նելա։ Դες մանրածած խնձոր է, ներկել եք բարձապես։ Իսկ ասեմ, քեզ զրույց, քեզ զրուցելիս ամենա անհամ ուտելիքները շատ համեղ կարող է։ Հա, շնորհակալ եմ, կոմպլիմենտի համար։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ, ես դեռ առողջություն եմ բախտում։ Մերսի։ Մերսի հրավերի համար։ Միշտ այսպես բարի կադրերի վրա լինես, ես էլ ուրախանամ քո հաջողություններով անկեղծ։ Շնորհակալություն։ Շնորհակալում։ Մենակ գոկնոսը կխնդրեմ հանել։ Կխնդրեմ հանել գոկնոսը։ Ուզում եմ շուտ գնալ գոկնոսը։ Կա ոչ միտում էր։ Գոկնոսը ես փոխել։ Հա, դատարկեց գնում, բայց միատ լավ, պետք է լավ քեզ հաջողանեմ նոր։ Հա։ Ահա։ Այսինքն։ Ահա, օքեյ։ Մենք յո։ Շնորհակալություն։ Տեսնում։ Ես եթեր Նարեկ Դուրյանը մի պատրաստեք այսպիսի բան տանը, տանը երեխաներին հատկապես չի թույլատրվում։ Իսկ այդ կնոջը ինչ կարելի ասել։ Կտեսնեք, ցենց կինա ինքը տենց չմոտենակ, ոչինչ չվերցնեք այդ կնոջ ձեռքից։
Գնացեք լավ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, հաջորդ կիրակի։